Ամեն տարի Հայաստանում հոկտեմբերին սկսվում է գրիպի դեմ պատվաստումը։ Գրիպի դեմ պատվաստանյութը նախատեսված է մինչև 5 տարեկան երեխաների, 6 ամսականից 5 տարեկան, մեծահասակների և ծերերի համար և քրոնիկ հիվանդություն ունեցողների, այդ թվում նաև հղիները որպես առանձին խումբ, խոցելի խումբ։ Սակայն պետք է նշել, որ նման խմբերից բացի կարևոր են նաև բուժաշխատողները, ովքեր կարող են շատ թեթև տանել հիվանդությունը, բայց փոխանցել իրենց պացիենտներին, ովքեր ունեն ծանր հիվանդություններ։ Այդ իսկ պատճառով մեր կենտրոնում մենք կարևորում ենք բուժաշխատողների պատվաստված լինելու հանգամանքը և ամեն տարի հետևողականորեն իրականացնում դա։